Que sucinto lhe é fazer. Ninguém quer engordici. Canga sua raj. Չնայած մենք միշտ ներողություն ենք հնչում Հիսուսից, որովհետև երկրի վրա ենք ապրում, մեր մարմինը ստիպում է մեզ և շատ անգամ կարգադրում է, որ մարդը սխալներ գործի, մեղքեր անի, որովհետև մենք գիտենք, որ դա այդպես ենք մենք ծնվել, սա գաղտնիք չէ, մենք այդպես հենց առաջորդ աշխարհ գալով պոտենցիալ մեղավորներ ենք, ընդունակ ենք եղել ցանկացած մեղքեր գործելու, և ոչ մեկը չի կարող ասի, որ ինքը ծնվել է այսպես առանց մեղքի, և մինչև աշխարհի վերջ մենք գիտենք, որ մարդը այդպիսին պիտի լինի, բայց Հիսուսը դրամայ է եկեք հուրեր եղբայրներ, փրկության դուռ է բացել, որպեսզի մարդը այդ մեղքերից ազատվի, փառք Հիսուսին դրա համար, չնայած նրան, որ մեր մարմինը փորձում է միշտ թելադրի, կառավարի նախաձեռնությունը իր վրա վերցնի, որ միշտ ճնշման տակ պահի մեզ, մեղքի մեջ պահի, որ մեր տրամադրությունը գցի, բայց մի կողմից Սուրբ Հոգին մեր մեջ արթուն գործում է, որպեսզի ետ կենանք այդ մեղքերից և տանում է դեպի Հիսուս Քրիստոսի գիրկը, փառք իր անհավիտյան։ Գիտեք, Հիսուսը իրոք միշտ ման էր գալիս, որպեսզի նման մեղավորներ փնտրե, օրինակ փարեցիցները, դպիրները շատ անգամ չէին հասկանում, որ իրանք մեղավոր են, ես փարիսեցի եմ, ես դպիր եմ, ես ուսուցանող եմ, ես քարոզիչ եմ, ես վարդապետ եմ և վերջ, նրանք վերջակետ էին դրել, իրանց կյանքում դրա համար աճ չկար, իրանց կյանքում աճ չկար և չէր կարող լինի, որովհետև իրանք գաղտնիկը հետևյալում է, որ չէին ճանաչում իրանց մեղքերը, նրանք կարողանում էին շատ ընտիր Սուրբ Գրքի խոսքերը կա թողալով, երբ որ մեկը մի մեղքի մեջ բռնված շատ հավեսով կարողանում էին քարկոծել, քարերը անմիջապես ընտրում էին, թե ոնց սպանեն ու քարկոծեն, և դրա համար նրանք ուրախանում էին, ոչ թե տխրում էին, որ Իսրայելի մեջ մեղքեր կա, քույրեր, եղբայրներ, ուշադրություն, այլ նրանք ուրախանում են, երբ որ մի մարդ է ձև բռնվում է, նրանք պետք է քարկոծեին, և նրանք դիտում էին, թե մարդը ոնց է մահանում, այդ բաներից իրանք հրամաններ շատ լավ արձակում էին, պատժի կողմանե խնդիր չունեին, սպանելու կողմանե խնդիր չունեին, է որովհետև գրված էր Մովսեսի օրենքը, բայց Մովսեսի օրենքը ավելի լավ բաներ կար գրված, ինչը որ փարեսիցներին ձեռք չէր տալի անելու, նրանք փրկության մասին ու փրկության գործի մեջ ընդհանրապես նրանք չկային, նրանք հալածանքի մեջ էին, ընտրել էին միայն մի կողմը, բարեկամներ, բայց ինչպես շատերն են ասում, որ մի կողմը չպետք է կարդանք, նաև մյուսը, որ ավելի զորավոր է, փրկությունը, փառք Հիսուսին, շնորը, երկինք գնալը, հարությունը, կենդանանալը, ամեն մեկին շանս տալը, որպեսզի այդ մարդը ապաշխարի, ուզում եմ կարդալ ուրեմն Ղուկաս ավետարանից, Ղուկաս ավետարան 19-րդ գլուխ, Ղուկաս 19-ը, Հիսուս էլ նրան ասեց, թե այսօր փրկություն եղավ այս տանը, որովհետև սա էլ Աբրահամի որդի է, որովհետև մարդի որդին եկավ, որ որոնե և ապրեցնե կորածին, փառք Հիսուսին, փարեսեցների, դպիրների, վարդապետների հակառակ մի հատ Հիսուսը բան արավ, ինչ էր հալածում Հիսուսը, որտեղ մեղքի մեջ բռնված էր, նա պետք է մեռներ, հիվանդ էր, տանջվում էր, ես ինչ ես անեմ, կիրակի օրը դու մարդ ես բժշկը, հիմա Հիսուսը ասում էր, հիմա կիրակի օրը բարի գործան է, լավ է թե լավ չի, հո ես չար բան չեմ անեմ, չէ ասմա, այն մարդը մահանում, այն մարդը մահամերձա, նան կենթանություն պիտի տար դեմ դես դուսեկան տեզերքի ճարտարապետին, որ ինքն այս գրականությունը գրե, ինքն այս իշխը, ինք իշխանություն ունի կավի վրա, ասպեն չէ, ինչ իրավունքով ես այդ հիվանդին դու բժշկը, մենք սկզբից ասեցինք, չէ, նրան ձեռք չի տալի բժշկությունը, նրան ձեռք է տալի, որ իրանց այդ սկզբունքների մեջ հալածանքի այդ ակտիվորեն ծառայեն Աստծուն իբրև,
Բայց փրկության հարցը մենք տեսնենք, որ անընդհատ Հիսուսի դեմ են։ Հիմա քույրեր, եղբայրներ, գրված է, որ Հիսուսը եկավ, որ որոնե ու գտնե, փառք Հիսուսին։ Այստեղ դեռ մարդիկ կան միգուցե բարեկամներ, որ չեն հասկանում։ Բայց Հիսուսը քեզ որոնում է, փառք Հիսուսին։ Հիսուսը ուզում է քեզ այսօր վերջում հավաքույտի ասի, որ սա էլ Աբրահամի որդի է, փառք Հիսուսին։ Մի օր մեզ էլ է ասել, որ սա էլ Աբրահամի որդի է, սիրելի հոգի, հերթը քոնն է։ Տերը ուզում է քեզ էլ ասի, որ սա էլ Աբրահամի որդի է, եթե արձագանքես այսօր այս քարոզների եղբայրների, որ պիտի խոսեն, հիշի, որ այդ հայտարարությունը քեզ պիտի անի, դու էլ Աբրահամի որդի է, փառք Հիսուսին։ Իրեք մենք չգիտենք, շատ անգամներ չգիտենք, իմ մարդկանցից հույս չունենք, ասում ենք, որ այս մարդուց իրոք Պողոս Պետրոս դուրս չի գա, բայց մեկ է տեսնում ենք, որ իրոք դուրս եկա, փառք Հիսուսին։ Պահեր եկա երկրորդ ծայրահեղության մեջ, ասում ենք, այ մարդ, սա այնպիսի մի հատ անձնավորություն է, սա Պողոս է կդառնա, Պետրոս է կդառնա, եւ մենք շփոթվում ենք, տեսնում ենք, որ իրոք հակառակն էլ նեմ, չի դառնում։ Ուստի բարեկամներ, Հիսուսը մեր մեջ է, փառք Հիսուսին, նա այսօր որոնում է, որոնում է այդ մարդու պես, Զաքեոսի պես, մարդիկ ովքեր կուզենան իրապես բարձրանան, ծառ կլինի, բարեկամներ, աթոռ կլինի, ես չգիտեմ ինչ կլինի, կուզենա Հիսուսին տեսնել, փառք Հիսուսին, կուզենա այդ փրկչին տեսնելու։ Գիտեք, շատ շատերը ուզեցել են Հիսուսին տեսնել, մարգարեները նրա մասին մարգարեացել են ու ցանկացել են այս օրերը տեսնել ու բաղջի վիճակվել, նրանք օրենքի տակ են եղել։ Իսկ մենք որքան այսօր բարեկամներ երանելի ենք, փառք Հիսուսին, որ կա մեկը, որ մեզ որոնում է, փառք Հիսուսին, երբ որ մեղքի մեջ եմ, տխուր ու տրտում, այդպես գնում են, մի հատ անկյուն եմ քաշվում, ու Աստված որոնում է ինձ, ասում է, արի, ես քեզ սիրում եմ, էդ ուր ես փախել, ինչ որ մեկը մոլորվում կամ գայթակղում է, Աստված նորից փնտրում է քեզ, որպեսզի ետ վերադառնաս, եթե շեղվել ես քո ճանապարից, դարձյալ քո ետևից է գալիս Հիսուսը, մարդ է ուղարկեմ քո ետևից, որովհետև ինքը սիրում է քեզ, փառք Հիսուս Քրիստոսին։ Մենք որոնումների մեջ ենք, բարեկամներ, Հիսուսը միշտ մեզ հետևում է, չի թողնում, գիտեք, գրված է, եղբայրները շատ եղոցը, եթե Աստված իրավորդուն չխնայեց, էլ բան մկա, որ մեզ համար խնայի։ Կա ինչ-որ մի բան, բարեկամներ, ամենաթանկը, երբ որ իմ ու քո համար տվել է, էլ չկա որևէ մի բան, փոքր անգամ, որ քո համար չխնայի, փառավորվի Հիսուսը։ Այսօր մենք եկել ենք, բարեկամներ, նրա առաջ, հավատանք նրան, որ ինքը այսօր բարի է, փառք ասու, ինչ սխալ ունես, ինչու կաքու մեջ այդ տխրությունը, ինչ մեղքեր ունես, ինչ սարսափ կաքու մեջ, ինչ գայթակղություն կաքու մեջ, այսօր Հիսուսը ասում է, դու Աբրահամի որդի ես, ես քեզ ներում եմ, փառք Հիսուսին, խոստովանվի քո մեղքը, ասա նրան, որ Տեր ջան, մեղանչել եմ երկրի և երկնքի, եթե անգամ երկնքի դեմ ես մեղանչել, Տեր այսօր քեզ ներում է, փառք Հիսուսին։ Մենք սրա համար ենք հավաքվել, բարեկամներ, մենք շատ ենք խոսացել, որ ոչ մի կրոն, հազարավոր, տասհազարավոր կրոններ կար, ոչ մի կրոնի մեջ նման հույս չկա, ոչ մի կրոնի մեջ այդ առաջնորդ իրականքը չի տվել որևէ մեկի համար, բայց այս քրիստոնյությունը, բարեկամներ, օրհնություն է մեզ համար, Հիսուսը կյանքը տվել է բազմամիլիարդ մարդկանց համար, փառք Աստծո, ով որ հավատա, երկնքը տեղ կա, մեկ վախենա, երկնքը բոլորի համար տեղ կա, ուզում է 100 միլիոն էլի, 100 միլիարդ էլի, բարեկամներ, Աստված մեծ է, փառք Տիրոջը, նրա ստեղծագործ բոլորի համար տեղ կա, գիտեք երկնքը, բոլորի համար տեղ կա, բայց ցավոք սրտի, շատ շատերը նախընտրում են կորուստը, դժողքը, շատ շատերի համար, երբ որ քարոզում ենք ծաղրանքով, հեգնելով են խոսեցել եղբայրներ, ասում են, բա դժողքը դատարկ չի մնալու, բարեկամներ, կարևորը երկինքը դատարկ չմնա, փառք Հիսուսին, թող դժողքը դատարկ մնա, այսօր մենք եկել ենք դրա համար լուրջ տրամաբանելով, որ Հիսուս այսօր իմ մեջ է, նշանակություն չունի, բարեկամներ, ինչ մեղքով ես եկել այստեղ, այստեղ հույս կա, որտեղ դու Աբրահամի որդի ես, բերեք ոտքի կայնենք, մի հատ աղոտ մատուցանենք Տիրոջը, սիրտդ բացի նրա առաջ, ասա, Հիսուս ջան,
Ներինձ, որտեւ իրոք ես Աբրահամի որդի եմ, ես եկել եմ մեղանչելով, ես եկել եմ սխալներով, ես եկել եմ նեղությունների միջից, աշխարից եմ եկել, ին վրից միգուցե մեղքի անգամ հոտ է գալիս, բայց ես ուզում եմ սրբության հոտը գա, քո հոտը գա ին վրից, Հիսուս ջան, որ ինձ տեսնեն, ասեն, սա էլ Աբրահամի որդի է, սա էլ Հիսուսի որդին է, բացենք մեր սրտերը, լուրջ աղոտ մատուցանենք բարեկամներ, Հիսուսը այստեղ է, նա մեր մեջ է բարեկամներ, նա քո կողքին է, հալելույա։ Քուրեր եւ պարներ, ինչ մնում է իրոք վկայությունը, մենք սկսից ասեցինք, որ պետք չի մեր մոտեցումը աշխարհի հետ լինի փարիսեցիների, դպիժների նման, որոնք ամենթատ խոսում են այդ մեղքի տառապանքների ու պատիժների համար։ Գիտեք, երբ որ մենք ավելի լավ բան ենք իրանց առաջարկը, մարդը փորձում է իրապես այդ դեպի հետ լավը գնալ։ Երբ որ դու լավ բան չես առաջարկում, նրան ինքը պետք է, գիտեք, երբ որ ես ասենք, թե ունեմ մի հատ գին, ասենք, թե մեքենա, սովետական, իսկ մար դա շատ լավն է, ու բոլորը կարող են ասել, մինչև հիմա դու այդ մեքենան ես քշել, իսկ եթե մեկը ինձ առաջարկի ու ասի, գիտես, ես քո մեքենան ուզում եմ փոխել իմ նոր Մերսեդեսի հետ, կհամաձայնեմ, թե չհամաձայնեմ, կհամաձայնեմ, գիտեք, բարեկամներ, երբ որ մենք տանք Հիսուս Քրիստոսը, իսկական գանձը տանք, մարդիկ կթողնեն իրանցին կյանքը, առանց գանձը ներկայացնելու մենք կսկսենք հակահարվածել մեղավորներին, փակչում են մեղավորները, այդ չեն հասկանում, ասում են դերելա, նույնը ստեղելա, բարեկամներ, բերեք Հիսուս Քրիստոսը տանք, Փառք Հիսուսին, բերեք այդ գանձը տանք նրանց, թող հասկանան Իսրայելի Աստվածը կենթանի է, կարողանանք մատուցենք այդ ճշմարտությունը, հավիտենական կյանքը, բարեկամներ, ես չգիտեմ քանի հոգիներ կան, որ իրոք այս երկին կարող են հետևել, իրոք սրտանց երկել, որ իրոք ես ուզում եմ գնալ, ես ուզում եմ գնալ այդ քանանի երկիրը, չգիտեմ քանի հոգիներ կա սկսած ինձանից, որ այսօր պատրաստ են երկին գնալու, չեմ կարծեմ, որ շատերը, բարեկամներ, իհարկե ասում ենք, բայց եթե որ գալիս է գնալու ժամանակը, չենք ուզեմ, բայց մեր սրտերը պետք է պատրաստ լինել, Փառք Հիսուսին։ Եղբայրը գերմանացի հիշում է, ասավ, ամենակարևորը, որ ես ու դու պատրաստ լինենք, ցանկացած պահի, երբ որ հրավիրատոմսը գա գնալու երկինք, Փառք Տիրոջը, հիշում եմ մեր եղբայրներից մեկը պսակադրության ժամանակ նշնական թվականներն էր, պսակվողներին մեր երրորդ մաս մի հատ հարց տվեց, պսակադրության ժամանակ ասեց, ուզեք որ այս պահին Հիսուսը գա, գիտեք բարեկամներ, դժվար է ընտրել, դժվար է ընտրել, որովհետև մենք չենք պատկերացնում, ինչ կա երկնքի արքայության մեջ, ինչպես շատ մեր խելքի բանը չէ դա, բարեկամներ, բայց երբ որ իմաստություն խնդրենք, ցանկացած պայի մեջ կասենք, ուզում ենք Հիսուս ջան, որովհետև երկինքը ամենապահով վայրն է, ամենալավ տեղն է, որտեղ որ Հիսուս Քրիստոսն է, փառավոր Հիսուսը, եւս մի աղոթ կանենք, բարեկամներ, թող մեր սրտերը պատրաստվեն, թող մեր սիրտը պատրաստ լինա եղբայրների քարոզը լսելու, այն պատգամը, որ բերել են այսօր, փառավորվի Հիսուս Քրիստոսը, գոհանանք դրանից։